Պետությունը կառավարությունը ունի գնահատական, օրինակ, նախկին պաշտոնյաների կողմից երկրից կապիտալը տանելու միտումներ կան, թե չկան գումարների առկա։ Ես ձեր հարցին չեմ կարող պարզաբանել, որովհետև չունեմ նման հաստացի մանրամասներ։ Ի պաշտոնե չունեմ։ Խաչատրյան, իսկ եթե գնահատելու լինեք ներդրումների տեմպերը, թե օտար երկրյա, թե ներքին, ինչպես կգնահատեք։ Տարին կավարտվի շուտով, եկեք սպասենք, տարին կամփոփենք, խոսենք։ Մենք կարծում ենք, որ դեռևս այն ցուցանիշները, որ վստահ ենք, որ լինելու են, կարձանագրվեն հատկապես 2021-2022 թվականներին, բայց մենք ունենք մեր սպասումներին քիչ թե շատ համապատասխան գործընթացներ, որոնք որ հիմնված են ներկայում այն ծրագրերի գոյության փաստի հիման վրա, որոնք որ մենք մեր շուրջը տեսնում ենք։ Մենք տեսնում ենք, որ կան բազմաթիվ նախաձեռնություններ, որոնք գտնվում են տարբեր փուլերում և իրենք առաջիկայում ունենալու են նկատելի ազդեցություն նաև ֆինանսական ցուցանիշների վրա։